Ուստի ժամանակա որ տունը իմ կանչում ա ինձ, հայերեն է իմ լեզուն ա, քո լեզուն հիմա ինձ ինչ, մենք սովոր օտարության, բայց մեր ուշքը դեպի տուն, մենք ապրում ենք հիշելով առավոտի ցիրիկուն, ամեն մեկը մեզանից ունի գյուղ, ունի քաղաք, ունի տուն, հայրական, ունի պապական ճրակ, այդ արդեն սովորական ա, հայը միշտ գնում ա դուրս, պատճառները շատ տարբեր են, հաճախ էլ դուսուս, բայց չի նշանակում, որ մեր հայրենիքը վատն ա, ուղղակի ներկա պահին, ասում են դուրսը մի քիչ տաք ա, ինձ չմեղադրես, ասում են էդ հետ ա գալի, եթե դու մնում ես տանդ, քեզ հազար երանի, ու եթե ամեն ինչ լավ ա, մի խաղա ագահ, մեկ ա բոլորին վերջում, էլ հասնում ա մի դագաղ, բար խանդերով, դաշտերով ճանաչել զիմաստություն ու զխրատ, հա, հազար մտերիմ, բայց քանի ընկեր, հազարից կա մեկը, ով գոնե քեզ կգրկեր, եթե տեղդ լիներ ցուրտ ու ոտքերդ էլ ցավար, մեջքդ վիրավոր, աչքերումդ էլ խավար, հա, բայց դե էտա հիմա, անորոշություն, բուշակոկորտիս ասես դառնում օտարությունը, ուսում եմ գնամ տուն, բայց կապում ա լիքը բան, ինձանում են երկու կես, ներկան ու ապագան, բայց դե չեմ ազնվում, ես վախուց երկաթից եմ, ուժեղ եմ ձեր իմացած սուպեր հերոսից եմ, ու եթե հանկարծ մի օր էլ կոտրվեմ չկամ, ուրեմն իմացեք, որ չեմ շնչում, էլ արդեն չկամ.